Կախեթը տարածվում է Վրաստանի արևելյան մասում և հասնում է մինչև Կովկասյան լեռնաշղթայի ջրբաժան գիծը։ Պատմությունից հայտնի է, որ առնվազն միջնադարից Կախեթում բնիկ վրաց ազգաբնակության հետ մեկտեղ բնակություն են հաստատել Հայաստանի տարբեր մարզերից փոխադրված հայեր։ 1614 և 1617 թվականներին երկրամասի բնակության մեծ մասը գերեվարվում և քշվում է Պարսկաստանի խորքերը։ 18-րդ դարում Կախեթի հայկական գաղթավայրերը համալրվում են Արցախից և Գուգարքից հեռացած հայ գաղթականության նոր հոսանքների հաշվին։ Թելավում, օրինակ, ամբողջ թաղամասեր են հիմնում գյուլիստանցիներն ու հաղպատցիները։ Սակայն վրաց հողի վրա և վրացախոս միջավայրում նույնիսկ նորեկներն արդեն մեկ սերունդ անց մոռացության են մատնում մայրենին և իրենք ևս վերածվում վրացախոսների։ Երկու 2012 թվական, Մայիսյան մի արևոտ օր ուղևորվում ենք Կախեթ։ Առաջին հանգրվանը Թելավ քաղաքն է։ Դեռևս 19-րդ դարի վերջերին Սակովկասի առավել հայաշատ քաղաքներից էր։ Համենայն դեպս 1886 թվականին 11,000 քաղաքաբնակներից 9,000-ը հայեր։ Քաղաքում հայկական կանգուն 3 եկեղեցի կա, բայց մեր ժամանակը նրանցից միայն մեկը տեսնելուն կբավականացնի։ Ուստի նախընտրում ենք գերեզմանատան Սուրբ Երրորդություն եկեղեցին, որը 1866 թվականին իր միջոցներով կառուցել էր Ղաղո Թադոսյանցը։ Բարերարի մարմինն ամփոփված է հենց եկեղեցու արևմտյան մուտքի առջև։ Եկեղեցու հարավային կողմում էլ նկատում ենք Թելավում 1860 թվականին Հայոց Վարդանյան դպրոցի հիմնադիր, զինվորական պատմաբան, կրթական գործիչ, բազմավաստակ Ռոստոմ բեկ Երզնկյանցի համեստ տապանաքարը։ Գերեզմանոցում աչքի են զարնում նաև Կիրակոսյանցների, Մունթիկյանցների, Սարգսյանցների, Տեր Սահակյանցների, Տեր Սարգսյանցների, Բաղդոյանցների, Բեգիջանյանցների, Գաբելյանցների, Գեգելյանցների, Գևորքյանցների, Թադոսյանցների, Լվարսաբյանցների, Խիթարյանցների, Ուլուկանյանցների, Ֆրիդոնյանցների և Օնանյանցների գլխավորապես հայերենով արձանագրված տապանաքարերը։ Նկատում ենք, որ խորհրդային տարիների սկզբներից պակասում իսկ հետո պարզապես անհետանում են հայերենով արձանագրված տապանաքարերը, իրենց տեղը զիջելով վրացերենին և ռուսերենին։ Նկատում ենք նաև, որ վերջին երկու տասնամյակներին արդեն ռուսերենն էլ է չքացել, և շիրմաքարերի արձանագրությունների լեզուն միայն վրացերենն է։ Դե ինչ, Թելավի հայոց գերեզմանոցի տապանագրերն իսկ պարզորոշ ուլվագծում են տեղաբնակ հայության շրջանում, ժամանակի ընթացքում ազգային ինքնության մարման իրողությունը։ Հելավի հայոց եկեղեցու շուրջ գերեզմանոցում ենք գտնվում։ Հաղոք միայն հին սերնդի մարդկանց քարերն են հայերենով պահված։ Ժամանակակիցները արդեն չկայմենալով հայերենով ավել ժանան, բացականացնում են։ Եվ գերեզմանում են նույն դրությունը, նոր քարերը որոշ շվիլիներով են ծառում։ Անցնում ենք շիրմաքարից շիրմաքար և հանկարծ կանգ ենք առնում Պապյան ամուսինների գերեզմանաքարի առջև։ Միայն ռուսերենով արձանագրված ամուսինների հիշատակը հավերժացնող 1994 թվականին կերտված գրանիտե մի տապանաքար, որին դաջված ենք տեսնում Էջմիածնի մայր տաճարի պատկերը, Սուրբ Էջմիածին հայերեն մակագրությամբ։ Ինչ է սա, եթե ոչ ազգային ինքնության բացահայտում և առ հայրենիքն ու մայրենին կարոտի անսքող արտահայտություն։ Եսօրնանց մուտք են գործում Կախեթի երբեմնի մայրաքաղաք Գրեմ քաղաքատեղիի տարածք։ Պատրաստակամ զբոսավարը մեր խմբին ծանոթացնում է քաղաքի պատմությանը։
Քաղաք, որի տարածքում պահպանված գոնե պաշտամունքային 16 կառույցներից 15-ը զուտ հայկական է, որից ելնելով էլ ամենայն վստահությամբ կարելի է պնդել, որ մինչև 1610-ական թվականների Շահ Աբասի կազմակերպած երկու բռնագաղթերը Գրեմը պարզապես հայաքաղաք էր։ Մինչդեռ մեր զբոսավարն իր 1.5 ժամվա ընթացքում քաղաքի պատմությանն առնչվող մեզ փոխանցած տեղեկություններում հայ կամ հայկական խոսքը երբևէ չհիշեց։ 1990-ական թվականների վերջերից սկիզբ առած վերականգնողական աշխատանքների ընթացքում հայկական եկեղեցիներին բնորոշ շատ տարեր են անհետացվել։ Համատարած քանդել են օրինակ բարձր բեմերը։ Բայց սահմռկեցուցիչ էր այն, ինչ տեսան քաղաքատեղի հյուսիսային եզրին գտնվող պատալոյենց եկեղեցում, որի վերականգնման ընթացքում ցեմենտով սվաղել էին արևմտյան ճակատին ագուցված արձանագիր 3 խաչքարերը։ Մեր հաջորդ կայանը սղնաղ քաղաքն է։ Հայկական Սուրբ Գևորգ եկեղեցին գրաված ենք տեսնում վրաց հոգևորականության ձեռքով, դուռը փակ է։ Եկեղեցուց քիչ հեռու հայոց բնակելի շենքերն են և նրանց մեջ նաև նկարիչ Գևորգ Բաշինջաղյանի հայրական տունը եռալեզու ցուցանակով։ Երեկոյանում է, սակայն ցանկություն կա վերջալույսով մոտիկ մի հուշարձան ևս տեսնել։ Ընտրությունը կանգ է առնում սղնաղ քաղաքից ոչ հեռու Նասոմխար գյուղատեղիի վրա, որտեղ հայերն ունեցել են գերեզմանոցին կից ննջման Սուրբ Աստվածածին եկեղեցի։ Ուշագրավ է հենց երբեմնի գյուղի անունը, Նասոմխար, որ վրացերենից թարգմանաբար նշանակում է հայերով բնակված վայր կամ պարզապես հայատեղի։ Դեռ ձորակի հանդիպակաց կողմից երևում է եկեղեցին, որին կից ինչ-որ վագոն տնակ։ Տեղ ենք հասնում, եկեղեցին նորոգված է։ Սարգիս Դարչինյանն անմիջապես նկատում է, որ եկեղեցու արևմտյան կողմում 1990-ական թվականներին իր տեսած գերեզմանոցն անհետացել է։ 15 տարի առաջ ենք այստեղ եւ եկեղեցու արևմտյան պատիտակը 20 ծավալ տապանակարեր են, Գորգանյաններ, Վարդուհին մարտել են։ Ոչ միա, որ մասում էր։ Այս արևմտյան ճակատի դիմաց։ Երկու կողքը կա հետևանդեր։ Մի կարող է ձորն ենք ցին իր քեպտի նայել։ Երբեմնի գերեզմանոցի ճակատագրի մասին հարցնում ենք վագոն տնակում բնակվող վրացազգի երկու հոգևորականներից մեկին, ով իր պատմելով Աբխազիայի փախստականներից էր։ Առաջին անգամն էինք լսում այն անհեթեթությունը, թե վանքում գերեզմանոց լինել չի կարող։ Թերևս հոգևորականը չհամարձակվեց ասել, թե վրացականի վերածված վանքում հայկական գերեզմանոց լինել չէր կարող։ Բայց մեզ վիճակված էր այս հոգևորականի շուրթերից ավելի արտառոց ցնդաբանություններ ևս լսել, իմասնավորի իբրև թե այդ գերեզմանոցը կոմունիստներն էին ստեղծել, որպեսզի հավատացյալները սրբավայր չայցելեին։ Ոչինչ, որ գերեզմանոցի տապանաքարերի մի մասը նույնիսկ Կարլ Մարքսի ծնունդից առաջ էր կերտված։ Мы сейчас пока время вот там внизу живём в этом маленьком. А скоро будет здесь потом на Шенкеле. Тут были камни, большие камни в деревне сказали. Какие? Ну, камни, надгробные камни. Надгробные камни, эти камни потом перевезли, потому что эти камни, здесь было кладбище. Эти кладбища, когда делали коммунисты, коммунисты делали, потому что, чтобы церковь, да, вот, что в церковь не ходили люди. А вообще кладбище нельзя, это монастырь. Верчапес миайн мек тапанакар, Նկատում ենք եկեղեցու հյուսիսային կողմի անտառապատ թեքլանջին։ Մյուսները չկան ու չկան։ Դա Նասոմխար հայաբնակ փոքրիկ գյուղի ծխական եկեղեցու շուրջ գոյացած գերեզմանոցի վերջին հիշատակն էր։
Վրացի հոգևորականության վանդալական հերթական առարկից վրթովված, եկեղեցու մոտից սկսում ենք իջնել, և ինչ, վագոն տնակը, որն այս հոգևորականներին բնակարան էր ծառայում, կանգնեցված է ոչնչացված գերեզմանոցից հափշտակված 6 տապանաքարերի վրա. Ահա թե հայ շիրիմների հիշատակները հավերժացնող տապանաքարերը վրացի հոգևորականությունը որտեղ կարող էր գործադրել. Լինել քրիստոնյա հոգևորական, ոչնչացնել քրիստոնյա մեկ այլ ազգի պատմական գերեզմանոցը, պիտակելով այն կոմունիստական և ապրել շինանյութի վերածած տապանաքարերի վրա ու փառաբանել Աստծուն.